Աստծո սիրելի ժողովրդին արդիրոջը ուրախ ենք, մխիթարված ենք, սպասում ենք, չէ, այդպես չէ, չենք սպասում, սպասում ենք, եվ Աստծո բոլոր ինչ որ գրված է գրքի մեջ, Աստծո խոսքն է այդպես, մենք այդպես ենք ընդունում։ Օրինակ ասում եմ, որ մեկտեղ հավաքվելը մի թողեք, մանավանդ այնքան ավելի, որ գտեսնեք նրա գալուստը մոտ է։ Հիմա սա, որպես Աստծո խոսքը, մենք պահելով Քրիստոսի գամքն ենք կատարում։ Եվ մեզ համար այն շատ ապահովություն է։ Եվ որ տեսնենք այդ օրվա մոտ լինելը, մի բան պիտի լինի, որ տեսնենք, չէ՞։ Եվ մենք այսօր տեսնում ենք, օրինակի համար հրեաների հետ կատարված պատերազմը, հենց այնպես պատահական բաներ չեն, չէ՞, ասեցինք։ Եվ հրեաները պաղեստինցիների հետ, գազայի հետ, դարեր շարունակ, այս պատերազմները շարունակվել է, մինչև այսօր։ Այնպես որ դրանք պատահական բաներ չեն, մեզի զգուշացնող բաներ են, մենք տեսնում ենք այդ բաները, ավելի ջանք անենք, մեկտեղ հավաքվելը չթողնենք։ Ես մի բան պիտի ասեմ, տեսնեմ, այսինքն, չեմ ուզում բանի, որպես տնային աշխատանքի պես ասել, բայց դրա նման մի բան, բայց գիտեմ, որ դու խելացի եք, ամիջապես կիմանաք։ Գազայի մեջ, պատերազմը գազայի հետ է, չէ, գազայի մեջ մի նշանավոր հրեա սպանվեց մեր թվարկությունից առաջ, ով էր այդ մարդը։ Ով, մի քիչ ուժեղ ասեք, ինչ որ է, Սամսոնը, չէ, Սամսոնը նշանավոր մարդն էր, ուժեղ, Աստծո հոգիով լցված, և գազա գնաց Դալիլայի մոտ, և մի գնոջից խաբվեց այնտեղ, և գազայում աչքերը հանեցին, և ինքը բանդի մեջ էր, և վերջի անգամ Աստված զորացրեց իրեն, և դաջարը վերբռնող սույներին գրտնեց, Եվ գրված է, որ Սամսոնը իր մեռած ժամանակ ավելի շատ մարդ սպանեց, քան թե իր ողջ եղած ժամանակը, և սա խորհրդանշում է Իսուս Քրիստոսը։ Որտև Իսուս խոսքով սպանում էր մարդկանց, այսինքն իր խոսքի միջոցով, բայց երբ որ ինքը խաչվեց, Ատա մի բոլոր սերունդը մահվան գնաց, ինչ է։ Ուրեմ տեսնում ենք, որ պատերազմը այսօրը շարունակվում է, և դատավորած շրջանից մինչև հիմա դեր Իսրայելը պատերազմի մեջ է, Իսրայելը վերջնական իր հանգիստը չի մտել, և իրի չմտնի, մինչև որ նրանք չընդունեն Իսուս Քրիստոսը և նրա երկրորդ կարստյամբ մտնեն իրենց խոստացված երկիրը ժառանգեն։ Ուրեմն տեսնում ենք, որ այս պատերազմը շարունակվում է, հենց այնպես չի, մեզի շատ բաներ է հիշեցնում, որ մենք ավելի զգոն պետք է լինենք։
Ուրեմն ես անցյալ անգամ ձեզ ինչ որ խոսել էի, դարձյալ բերի շարունակեմ, դարձյալ այս պաստարը դրինք, այս պաստարը ճշմարտության խոսքը ճիշտ բանջի մեջ ճիշտ բացադրել, որպեսզի թյուրի մասությունների մեջ չընգնենք մենք հոգևոր կյանքի մեջ, պետք է ճիշտը սովորենք այս պաստարը. Այս պաստարը ինչ է, մենք ասացինք, որ այս պաստարը, այս գծաբատկերը Աստծո ծրագրի ինչն է, սրեմն է, սրեմը. Այս կարդա, հավատքով կիմանանք, թե աշխարը, ասացինք ըստ բնագրի, էյոնաս, աշխարը չի, էյոնաս, որը դարաշրջան է, Աստծո խոսքով հաստատվեցավ, հաստատվել բարը ըստ բնագրի, կաթարտիզո, նշանակում է գարուցել կամ ֆրեմանել, ֆրեմանել. Ուրեմն սա ֆրեմն է, Աստծո ծրագրի ֆրեմն է, սա նգարի շրջանագն է, չէ, նգարի շրջանագն է, շրջանագը գա, այդիան ինչ է, այդ շրջանագի մեջ մի պատկեր պետք է դեղավորել, բայց ինչ է այդ պատկերը, ինչ է ներկայացնում այդ պատկերը իրենից, և շատ հարցեր կան այնտեղ. Շրջանագը գա, պատրաստ է, շրջանագը գա, սա ֆրեմն է, ասեցինք, ֆրեմը, ինչպես որ մարդը գմախ ունի, ֆրեմ ունի, վրեն գարուցված է, սա Աստծո ծրագրի ֆրեմն է սա. Հիմա Կալիֆորնիայում բնակչությունը գնալով որ շատանում է, բնակարանային աշխատանքները սկսել են շատանալ, որ կողմը նայում ես, շենքեր են սարկում, չէ, այդպես չէ, չեք նկատել. Բայց այդ շենքերը, որ գարուցում են, սկզբով ֆրեմն են սարկում, չէ, ֆրեմը, թուբայֆորներով ֆրեմն են սարկում, հասկանում ենք, որ այդտեղ դում պիտի շինվի, բայց չգիտենք, տան մեջը ինչպես պիտի լինի, դուրսը ինչպես պիտի լինի, ինչ գույնը պիտի լինի, քանի հարկ պիտի լինի և այլն, միայն ֆրեմն ենք տեսնում մենք. Մենք այս ֆրեմը, Աստծո ծրագրի ֆրեմն ենք տեսնում միայն, բայց նրա մեջ այնքան բաներ կա, և բադահական բան չկա այնտեղ. Եվ մենք պետք է որ սովորենք, որպեսզի իմանանք, որ Աստծո ծրագիրը ինչ է սրանով ներկայացնում, որպեսզի մենք ճիշտ սովորած լինենք. Ուրեմն կարևոր է սա, ֆրեմ է եղած, արժի ուսումնասիրել, չէ, արժի ուսումնասիրել, որպեսզի մենք ճիշտը սովորենք. Ուրիշ մի բան էլ կա այստեղ, գրված է, որ այստեղ հավատքով կիմանանք, թե աշխարը, էյոնաս, Աստծո խոսքովը հաստատվեցավ, Աստծո խոսքովը կաթարտիզո եղավ, ֆրեմը Աստծո խոսքով եղավ. Ուզում եմ ասել, ով էր այդ Աստծո խոսքը, մենք ասում ենք, ով էր, ինչ էր, չենք ասում, ով էր այդ Աստծո խոսքը, Հիսուս Քրիստոսը. Մենք սրանով սովորում ենք, որ այս բոլոր ծրագրի հատակագիծը, ամբողջ ֆրեմը, ներսով, դուրսով, ամեն ինչով հեղինակը Հիսուս Քրիստոսն է. Ուրեմն որքան բաներ կան այդ ֆրեմը ներսից, դրայվով, դուրսից, չգիտես, ծեպում են բադը, ներսը, գույները ներգում են, կդրում են սենյակները, ինչեր, ինչեր գան, ինչեր գան.
Եվ այս հադագագիցը աշխարհի սկիզբին առաջ արդեն պատրաստ էր եւ հեղինակը Հիսուս Քրիստոսը դեր։ Այ եղբայրս հիմա որ գարտած այնտեղ դեսեք ինչ էր գրված։ Շատ մասերով ասում է, շատ կերպերով սկիզբին ասված, առաջվանի ասված, հայրերի հետ խոսեց մարգարեներով, այս վերջին օրերը իր որդիովը խոսեց, որ ինչ արեց, որ իր ամեն բան ժառանգ տրավ, որով աշխարհը նա ստեղծեց։ Դարձյալ այստեղ աշխարհը էոնասն է, դարաշրջանները։ Հիսուս Աստծո ժառանգն է, ոչ միայն դա, այլ նաև ինքը աշխարհն էլ ստեղծեց։ Այսինքն դարաշրջանները, ոչ թե մոլորակ երկիրը։ Այս դարաշրջանների հեղինակը ինքն է, բլուպրինտը ինքն է գծել, արել, ֆրեմը սարքել, հիմա ֆրեմը լեցնում է գույնս գույն ամեն ինչով։ Եվ մենք սովորում ենք, ու մենք տեսնում ենք մեր աբագան։ Այդ էսեք տասամարը նույն գլխի։ Եվ դու ով դեր սկիզբեն երգերի հիմերը դրիր, ու երգինք կու ձերքերուտ գործն է, սկիզբեն երգերի հիմերը դրիր։ Սրա հիմը, այս ֆրեմի հիմը սկիզբեն դրվավ արդեն, Հիսուս Քրիստոսը։ Ես ձեզ համար գարտա մի քանի համարներ, ավելի դեսնենք, օրինակ Հովհաննու ավետարանը ինչ է ասում, սկիզբին էր բանը, չէ, և բանը Աստծո քով էր, ու բանը Աստված էր, անիկա սկիզբին Աստծո քով էր, ամեն բան անով եղավ, ու առանց անոր բան մոչ եղավ, ինչ որ եղավ, ինքը աշխարհի մեջ էր, ու աշխարհ անով եղավ, ուրեմն դեսնում ենք, սկիզբին էր բանը, այսինքն, հունարենը լոգոս, բայց այդ լոգոսը խոսք է, բարձ խոսքը չէ։ Սկիզբին էր բանը, բանը բանականությունն է, իմաստությունն է։ Դրա համար ներսե շնորհալի մի գրություն ունի, ասում է, իմաստություն հոր Հիսուս, դուր ինձ իմաստություն, իմաստություն հոր, հոր, Աստծո իմաստությունն է, բանը, բանականությունը։ Աստծո քով էր, և բանը Աստված էր, անիկա սկիզբին Աստծո քով էր, ամեն բան անով եղավ։ Աշխարհի ամենամեծ գայթակղությունը Հիսուս Քրիստոսն է։ Նրա պես մեկը չի եղել դեր, որ այդքան աշխարհի մարդիկը գայթակղվեն։ Հիսուսի անձի վրայով Աստված, Աստծո գոյությունը, օքեյ է, բոլորը հավատում են, Սատանան էլ է հավատում, որ Աստված կա։ Բայց Քրիստոսը որպես Աստված մերժելի է շատերի կողմից, ոչ իր որդիների կողմից։ Եվ գայթակղվում են Հիսուսի վրայով։ Եհովայի մեկը ասում է, Հիսուս խաչի վրա աղոթում էր, եթե Աստված էր, ինքը իրեն էր աղոթում, չի հասկանում ինքը, որտև երրորդությունը մերժում են իրենք, դրա համար էլ չեն հասկանում, բայց Հիսուսի Աստվածությունը մերժում են, գայթակղված են մարդիկ, Փառք Աստծո, որ Աստված ձեզի հաջեցավ իր որդին հայտնել Հիսուս Քրիստոսը, և նա գենտանի Աստվածը ապրում է մեր սրդերի մեջ։ Տեսեք, մի ուրիշ համար կա Գողոսացիս առաջին գլխի մեջը, և Եհովայի վկաները գայթակղվում են դրա վրա։ Մի անգամ սերդողություն էին գանում,
Այն ժամանակ մյուս եկեղեցում էինք լուտերանների, սերդողություն էինք անում, մի գինգա, ինքը բանը, Եհովայի վկայակոչվածներից է, եկավ համարձակությամբ, եկավ, որպեսի վիճաբանի մեզ հետ. Այս համարն էր վերցրել, ինքը Գողոստացիս թղթի առաջին գլուխն է, որ աներևույթ Աստծո պատկերն է Հիսուսը, բոլոր ստեղծվածների անդրանիկը, բոլոր ստեղծվածների անդրանիկը, իրենք հասկանում են, բոլորի սկիզբն է ինքը, բոլոր ստեղծվածների սկիզբ ստեղծվածն է ինքը Աստծուց հետո, Աստված առաջ նրան է ստեղծել, հետո մյուսներին, բայց չեն հասկանում, որ Քրիստոս որպես նոր ստեղծագործության գլուխը ինքը անդրանիկն է բոլոր ստեղծագործության, մերելների անդրանիկն է, ծնունդով անդրանիկ է Աստծո որդին որպես, եւ հաջորդ համարը նայեք, վասնզի անով ամեն բան ստեղծվեցավ, եթե ինքը մարդ լիներ որպես ստեղծված, ինչպես ստեղծող կլիներ ինքը, եւ մանավանդ ստեղծել բառը Սուրբ Գրքի մեջ նշանակում է ոչինչից գոյության բերել, ոչ թե ինչ-որ մի բան կա, ասենք նյութ կա, մի բան կա, նրանից առաջ բերել, բայց ոչինչից ստեղծել, վասնզի անով ամեն բան ստեղծվեցավ, ինչ-որ երկինքը ու ինչ-որ երկրի վրա, անոնք որ երևնան, անոնք որ չեն երևնար, թեատրներ, թե դերություններ, թե բերություններ, թե իշխանություններ, երկնային բոլոր բանական էակները իր միջոցով են ստեղծված. Այդ որ այս բաները խոսում ենք, չեն կարողանում ընդունել, որովհետև Հիսուսի հոգին չունեն իրենք. Եթե իրենք Հիսուսի հոգին ունենան, այդ հոգին իրենց կբացատրի. Եվ ասում ենք, ստեղծվածների անդրանիկը չի նշանակում, որ առաջ ինքն է ստեղծված. Ես բավական նյութ եմ գրել, եթե գարտացիք, չգիտեմ, վերջի գրքի մեջը, թե ինչ է նշանակում անդրանիկ կոչվել. Մի ուրիշ համար էլ ասեմ ձեզի, Կորինթացիս թղթից է, առաջին Կորինթացիս 8-րդ գլխի մեջ, նայենք ինչ է գրված այնտեղ, եւ 6 համարը, բայց մենք մեկ Աստված ունենք, Հայրը, որմէ են ամեն բաները, եւ մենք ալ անով, ու մեկ Տեր Հիսուս Քրիստոս, որմէ են ամեն բաները, ու մենք ալ անով, որմէ են ամեն բաները, ամեն բան անով եղավ, եւ առանց անոր բան մչ եղավ, ինչ որ եղավ. Նրա համար մենք ասում ենք, որ Հիսուս Աստված է. Երբ որ խաչի վրա մեռնում էր ինքը, Աստված էր մեռնում. Երբ որ Իսահակը զոհվում էր Մորիայի մեջ, այնտեղ չէր Աբրահամը, Իսահակի հետ միասին չէր զոհվում ինքը, իր մինուջարը զոհվում էր այդտեղ, ինքը մեռնում էր այնտեղ հետը. Աստված մեզ համար մերել է, որպեսզի մենք ապրենք, եւ սա գայթակղություն է աշխարհի համար. Ուրեմն ասացինք, որ այս պատկերը, գծապատկերը, որ Աստծո բանն է ինքը, ծրագիրն է ներկայացնում մեզի, մենք պետք է որ սովորենք, որպեսզի կարողանանք զանազանել, որը ինչ է. Եթե ոչ, ինչ պիտի հասկանանք. Սրանք տարբեր ժամանակների մեջ գրված բաներ են. Այս բոլորը, այս պատկերի հեղինակը ես չեմ, ով որ հեղինակն է, ինքը զուտ սա գծագրել է Սուրբ Գրքի հիման վրա, ոչ ավել, ոչ պակաս.
Ուրեմն պետք է որ զանազանենք, ինչ խոսեց մարգարեների հետ եւ ինչ իր որդիի հետ, ինչպես որ հիմա գարտացվեց։ Դարձյալ այնտեղ մենք ասեցինք, որ ժամեր եւ ժամանակներ կան, ինչպես Տեսաղոնիկեցի ստեղծի մեջ է գրված, մեջ չէ ձեզ եղբայրներ ժամերի եւ ժամանակների մասին բան մգրել, որը ժամերը նշանակում է քրոնոս, ասեցինք, բնագիրը քրոնոսն է, որը նշանակում է շրջան, երկար ժամանակ։ Իսկ ժամանակները քայրոս նշանակում է սա, ըստ բնագրի հունարենը, times կամ season, season է, հարմար բահը, ոչ այս տարի, ոչ գարունը, ոչ աշունը, ոչ այս ժամանակ, այն երբ, այսինքն, մեզի դրված չէ այդ բոլորը իմանալ։ Պետք է որ դրանք էլ զանազանենք։ Օրինակի համար ազգերի ժամանակը գրված է քայրոս։ Ազգերի ժամանակը պետք է որ մենք ուսումնասիրենք, ինչ է նշանակում ազգերի ժամանակը։ Որոշ բաներ կան, ես ուզում եմ այդ մասին խոսել։ Ես այդ գրությունը բանի մեջ եմ դրել, ստեղծագործություն գրքի մեջ եմ դրել, այնտեղ չեմ հիշում 50 որ համարն էր, 52 էջն էր երևի։ Մի քիչ դրա մասին պիտի խոսեմ ձեզի։ Ուրեմն ազգերի ժամանակը, ազգերի ժամանակը Հավիգյան պիտի չգնա, չէ՞։ Կոմունիստները ժամանակին ասում էին պատմության փայլուն բայձար աբական, 70 տարի դևեց ու վերջացավ, եւ հիմա հիշող էլ չկա այլևս։ Նրանք կարծում են, որ Հավիգյան պիտի մնան։ Հիմա մարդիկ կան, որ մեր երկիրը գրավեցին, մեր մշակույթի կամ հոգևոր արժեքները ուզում են ոչնչացնել, որպեսզի այնտեղ հայ չի ապրել, իրենք չեն հասկանում, իրենք կարծում են, որ պիտի դիրեն այնտեղ, պիտի մնան, բայց չգիտեն, որ շատ շուտով այդտեղից պիտի վերընդվեն իրենք, եւ երկրի դերը պիտի փոխի ամեն բան։ Եվ աշխարհի մարդիկ, որոնք իշխողներ են, ուզում են իշխել դիրել, մեծ ազգերը, չինացիները, հնդիկները, ռուսները եւ այլն, աշխատում են, որ սրանք այս երկիրը գրավեն, այն երկիրը գրավեն, բոլոր աշխարհի գրավեն, իրենք լինեն, բայց չգիտեն, որ այդ բոլորը ժամանակավոր է, մի օր պիտի վերջանա։ Ազգերին ժամանակ է որոշված, Աստված ազգերի ժամանակը որոշել է, այստեղից այստեղ, ու պիտի վերջանա։ Ազգերի ժամանակը, ազգերի ժամանակները, Ղուկաս 21-րդ գլխի մեջ է գրված, հիմա գարտամ այնտեղից, Ղուկաս 21-ը, մենք այնտեղ ինչ ենք գարտում։ Եվ իմ անվանս համար, 17 համարից գարտամ, համար ամենուն ադելի պիտի ելակ, բայց մազմը ձեր գլխեն պիտի չգործվի, ձեր համբերությունով հոգինիդ պիտի ստանաք։ Ու երբ տեսնեք Երուսաղեմը 4 կողմեն զորքերով բադած, այն ադեն կիցեք, որ անոր ավերումը մոտ է։ Այն ադեն Հրեաստանի մեջ եղողները լերները թող փախչին։ Բայց վայ այն օր հղի եղողներուն, աղոտ կրեք, որ շապատ օրը չլնի, նեղություն պիտի լա երկրի վրա, բարգություն պիտի գա այս ժողովրդի վրա, ու սուրի բերնե պիտի ինան, ու բոլոր ազգերու մեջ գերի պիտի դարվին, ու Երուսաղեմ ազգերի ոդից կոխան պիտի ելա, բազմիցս Երուսաղեմը ազգերի ոդից կոխան եղել է, եւ Հիսուս ասում է, դարձյալ պիտի լինի, մինչև ազգերի ժամանակները լմնան, վերջանան։ Ուրեմն լիմիտ կա, իրենց չարությունը պիտի անեն, մինչև որ իրենց վախճանը, ժամանակը գա։ Հիմա ես ստեղծագործություն գրքից եմ գարտալու ձեզի, ազգերի ժամանակի մասին։ Հիմա միայն ազգերը չի,
որ իրենց համար լիմիտ գոյություն ունի։ Նաև հրյաների համար էլ գա, հրյաների ժամանակը, նաև եկեղեցիի ժամանակը, մենք էլ ժամանակ ունենք, եւ պետք է տարբերենք այս բոլորը։ Եվ չտարբերելու համար է, որ ասում են, Հիսուսի մա երկնքից թագավորում է, բայց հիմա թագավորության ժամանակ չէ։ Հետևաբար քո ամբողջ սերդողությունը սխալ դուրս կգա։ Ճշմարտության խոսքը ճիշտ բացատրած իմացած չես լինի։ Ուրեմն նախ տեսնենք ազգերի ժամանակը։ Սուրբ գիրքը ինչ է ասում, ասում է երեք կարգի ժողովուրդների մասին՝ հրեաներ, հեթանոսներ եւ եկեղեցին։ Առաջին Կորինթացից 10-րդ գլխի 32 համարն է, ասում է դուք կայթագղություն մի լինեք ոչ հրեային, ոչ հեթանոսին, ոչ էլ Աստծո եկեղեցին։ Ուրեմն տեսնում ենք Աստված երեք կարգի ժողովուրդ ունի՝ հրեա, հեթանոս եւ եկեղեցին։ Երբ ասում ենք հեթանոս, հունարեն բարմն է սա իհարկե, որ ժողովուրդ է նշանակում, հետնոս։ Ուրեմն, եկեղեցից դուրս ովքեր հրյա չեն, հեթանոս են։ Եկեղեցից դուրս, որոնք որ հրյա չեն, մնացածը բոլորը հեթանոս են։ Մինչև Աստված Աբրահամին գանչելը, բոլոր ազգերը հեթանոս էին, բացի Աբրահամը, բոլորը հեթանոս էին։ Աբրահամը առաջին եբրայեցին էր, եբրայեցին չի կոչվեց Աբրահամը, որտեղ եբերի ցեղից եկավ ինքը։ Իրերից հետո իր թորը Հակոբը, նրա անունը փոխվեց Իսրայելի, երբ որ հեշտագի հետ գոդեմարդում էր, չէ, դու ասեց, քո անունը Հակոբ պիտի չլնի, ապա Իսրայել, այսինքն Աստծո հետ մարդնչող է նշանակում։ Նրա 12 դղաները Հակոբի եղան որպես Իսրայելի 12 ցեղերը։ Հետագայի Սողոմոն թագավորից հետո, երբ իր դղան Ռոբովամը, Իսրայելը բաժանվեց երկու մասի՝ Իսրայել եւ Հուդա։ Երբ ասում ենք Հուդա, չիմացողները կարծում են Հիսուսի մատնող Հուդան է։ Բայց Հիսուսի մատնող Հուդան իր ժամանակն էր, բայց այս Հուդան, որ գա, Հակոբի 12 որդիներից մեկն է, որ քանի 100 տարի առաջ եղավ։ Չեմ ասում, չգիտեք, բայց հիշեցնում եմ։ Բաժանվեց երկու մասի՝ Իսրայել եւ Հուդա։ 721 թվին նախքան Քրիստոս, Իսրայելը գերության գնաց Ասորեստան։ Այստեղ օրենքի շրջանն է, չէ՞։ Իսրայելը գերության գնաց 721 թվականին նախքան Քրիստոս, ասորիները եկան եւ Իսրայելի 10 ցեղերը աքսորության դարան։ Միայն Հուդայի ցեղը մնաց, Դավիթի սերունդը, որպես ժողովուրդ Իսրայելի երկրի մեջը, բայց մոտ 100-120 տարի հետո նրանք էլ Բաբելոն աքսորության գնացին, այսել Ասորեստան գնացին, այսել Բաբելոն գնացին 606 թվականին Նաբուկոդոնոսոր թագավորի ժամանակ։ Ուրեմն 606 թվին նախքան Քրիստոս Հուդան էլ աքսորվեց Բաբելոն։ Գերությունից վերադառնալուց հետո նրանք ճանաչվեցին որպես հրեաներ, Jewish։ Երեմիա 30 գլխի առաջին համարի մեջ Աստված խոսք էր տվել, որ Իսրայելը ինքը պիտի վերադառնա գերադարձությունից։ Կարդամ այնտեղից Երեմիա 30-ը. Դերոջը գոմանե
Երեմիայի եղած խոսքն է զոր ըսավ Իսրայելի դերասպանը այսպես կսե խոսի ու գսե բոլոր քեզի ըսած խոսքերս գիրքի մեջ գրե Կանզի ահա օրեր գուքան գսե դերը որիմ ժողովրդիս Իսրայելի եւ Հուդայի երկուսն էլ Գերությունը պիտի դարձնեմ գսե դերը Uzanong irenc hayrerun davats yergire biri darsenem. Uzanong biri jarangen. Yev Israeli amar, Udayi amar, deroch esats khoske asonken. Dere aispes kese, soskali zayn lesetsink. Vakh ka u khagutyun chga. Hima hartsutsek. U desek, te artyok ayr marta zavak kzanani? Inchu amar amen gdriche Զանտական գնոջպես ձերքերը մեջ կդրած ու բոլոր երեսները դեղնած կտեսնեմ վայ քանզի անիգա մեծ օր է անորպես չկա ու անիգա հագոպի նեղության ժամանակ պիտի ելա բայց անգե պիտի ազատի վասնզի այն օրը գսե զորաստերը անոր լուծը քու բարանոցեդ պիտի գդրեմ եւ քու գաբերդ պիտի փրցնեմ զանիգա մեի մնալ օդարները պիտի չզարայեցնեն Aba anon irens tere, tere astlzuyn, u irens David takavorin zarayutyun pidi ynen. Uremen ais patkere vor menk tesank, Astvats khostatsav, vor nerants gerutyuny pidi darsni. Hedo menk tesank mi urish patker dvav, yerpor Mateos 24-rd galkhi mech khosume der Isus, որ ասում է մեծ նեղություն պիտի լինի Հակոբի նեղությունը հիշվածը սա այն 7 դարին այստեղ 7 դարին հիմա գարտացածս ստեղի մասին է այստեղի մասին է ուրեմն նրանք Բաբելոն աքսորվելուց հետո նրանք հետ վերադարձան իրենց երկիրը սկսեցին սարքել բայց ազատություն չունեին Իրենց երգերի մեջ միստ էլ գերի մնացին իրենք։ Բոլոր ազգերը ազգերի ոդից կողան մի դիլնի գարտացինք մենք։ Բայց այստեղ հիշածը վերջին մեծ նեղությունն է, որից պիտի ազատագրի Աստված միայն երբ այն ժամանակ, երբ որ Քրիստոս վերադառնա։ Երբ որ նրանք ազգովին դարձի գան եւ Քրիստոսը ընդունեն, այն ժամանակ պիտի ազատագրվեն իրենք։ Եթե ոչ Իրենք միշտ էլ գերի են, չնայած 48 մայիս 14-ին Միացյալ Ազգերի Գազմագերությունը ազատություն, անգախ պետականություն դվավ, բայց էլի ազատ չեն իրենք, ինչպես որ հիմա տեսնում եք, էլի պատերազմի մեջ են, և էլի պատերազմի մեջ պիտի շարունակվի, պիտի մնան, նեղության շրջանին էլ, և պիտի բաշարեն Երուսաղեմը գրգին, Հիսուս այդ էր ասում. Դարյաները աստծո ընդրյալ ժողովուրդը երբ ընկավ գրաբաշտության մեջ, նրանք տեղահանվեցին գերության միջև իրենց անօրենության բադիշը գրելու։ Այդ պատճառով Աստված թույլատրեց, որպեսզի աշխարհի իշխանությունը անցնի ազգերին։ Այստեղ մի համար գա Ամոս Մարկարեն է գրում, Ամոս Մարկարեն։ Տեսնենք ինչ է ասում։ Ամոս երրորդ գլուխ երկու համարը երկրի բոլոր ազգադոհմերեն միայն ձեզ ջանցա այս պատճառով ձեր բոլոր անօրենություններուն համար ձեզ պիտի բաշխեմ ասում են ինչի է պաշտպանում Աստված հրեաներին եւ այլն լավ աս չեն էսենեն այո լավ աս չեն նրանք շատ սխալներ ունեն եւ Աստված էլ ասում է երկրի ազգադոհմերից միայն ձեզի ջանցա մի ծրագիրը սկսավ նրանց հետ Աստված իրանց լավելնելու համար չէ իրանց ակսորությունները արդեն փաստում է որ իրենք բադժվում են Աստծո երեսից երկրի բոլոր ազգադոհմերը միայն ձեզ ջանցա այս պատճառով ձեր բոլոր անօրենություններուն համար ձեզ պիտի բաշխեմ Եվ Աստված շարունակ բաշխում է նրանց, ոչ միայն հիմա էլ,
Եվ էլի էլ բիդի բաչի եւ գիտենք որ նեղության շրջանին է շատ մեծ նեղություն բիդի քաշեն իրենք։ Այդ եղավ նախքան Քրիստոսը 606 թվին։ Իշխանությունը դրվեց Բաբելոնի Նաբուկոդոնոսոր թագավորի ձեռքը։ Ուրեմն քանի որ իրենք գրաբաշտություն արին Եհովա Աստծո հերացան իրենք, Աստված էլ նրանց ակսորության մատնեց, այս անգամ Բաբելոն Նաբուկոդոնոսորին ձեռքը դեպավ իշխանությունը, եկավ եւ շրջապատեց եւ գերության դարավ։ Մի համար դարձյալ գարտամ ձեզի Երեմիա 27-րդ գլուխը, Երեմիա 27-րդ գլուխը, տեսեք ինչ է ասում այնտեղ։ Երեմիա 27-5 համարից կարդամ. Ես իմ մեծ զորությունով ու երգնցած բազուկովս երգիրը մարտը ու երգերի երեսի վրա եղող անասունները ստեղծեցի, ասում է Աստված։ Ես զանի գա գուդամ, որու որ իմ աչքիս առջև հաջո երևնա։ Եվ հիմա այս բոլոր երգիրները ես իմ ձարայիս Բաբելոնի Նաբուկոդոնոսոր թագավորի ձեռքը գուդամ, ու դաշտի գազաններն էլ անոր գուդամ, որպեսզի անոր ձարայություն ընեն։ Եվ բոլոր ազգերը ձարայություն պիտի ընեն անոր, ու անոր որդվույն, ու անոր որդիին որդվույն, մինչև անոր երգերի ժամանակն էլ հասնի, ու զանի գայալ շատ ազգեր ու մեծ թագավորությունը իրեն ծարա անեն։ Եվ այն ազգը կամ թագավորությունը, որ Բաբելոնի Նաբուկոդոնոսոր թագավորին ձարայություն չներ, իր բարանոցը Բաբելոնի թագավորի լուծին տակ չի դներ, այն ազգին սրով, սովով, ժանդախտով այցելություն պիտի ինեմ, կստե դերը, մինչև զանոնք անոր ձերքով հատցնեմ։ Ուրեմն տեսնենք բացարձակ Նաբուկոդոնոսորին ինքը իշխանություն տվավ, որպեսզի բոլորը ենթարկվեն։ Դա եղավ 606 թվականին։ Թվականը համարվում է ազգերի իշխանության սկիզբը։ Այսինքն 606 թվականը ազգերի իշխանությունն է, որքան պիտի գնա, այստեղ ցույց է դրված, մինչև Քրիստոս երկինքեն պիտի գա Ծիտենյաս լեռան վրա, այստեղ պիտի վերջանա ազգերի իշխանությունը։ Ուրեմն հիմա արդեն 2600 տարի է, դեր հրյաները գերի են, թեև իրենց երկիրը ունեն, բայց իրենք գերության մեջ են, հանգստություն չունեն, ազատություն չունեն, վերջնական փրկությունը, որ Աստված խոստացավ Աբրահամին իր սերունդին, չունեն իրենք դեռ։ Իրենք մինչև հիմա իրենց երկիրը չեն նվաճել։ Աստված մեծ երկիր խոստացավ, նրա սահմանները ամբողջ գրված են Եզեկելի մարգարեության մեջ։ Արևելյան, արևմտյան ձովը, միջերկրյան ձովից մինչև Եփրատ գետը և Դամասկոսից վերև մինչև հարավ գրված է Եգիպտոսի հեղեղադը, բայց Նեղոս գետը չէ, հեղեղադը, այդտեղից մեծ Իսրայել երկիրը խոստացավ Աստված Աբրահամին, նրանց պիտի դա, բայց մինչև հիմա դեռ չեն նվաճել իրենք, որտև Քրիստոսը չեն ընդունել, որպեսզի Քրիստոսի միջոցով քու սերունդիդ պիտի դամ, ասեց, չէ, սերունդը Իսահակը չէր, Իսահակը խորհրդանշում էր Հիսուս Քրիստոսը։ Մինչև Քրիստոսը չընդունեն, իրենք իրենց երկիրը պիտի չնվաճեն պաստորեն։ Աստված անշուշտ ժամանակ ուներ բաց իր ծրագրի մեջ ազգերի համար, մինչև ազգերի ժամանակը լրանա։ Երեմիա 25 և 12 համարը։ Երեմիա 25-12 համարը։
70 տարին լմնալեին յետքը Բաբելոնի թագավորին ու անոր այն ազգին այցելություն պիտի ունեմ։ Իսկ Նաբուխոդոնոսորը գարձում էր, որ ինքը ավիգյան պիտի մնա։ Աստված ասում է, այցելություն պիտի ունեմ անոր իր անօրենության համար, նաև քաղդեացված երկրի այցելություն պիտի ունեմ գստե դերը, և զանիգա հավիենական ամայություն պիտի դարձնեմ։ Ու ես անոնց հարություն պիտի ունեմ իրենց արածներուն ու իրենց ձեռքերուն գործերուն համեմատ։ Հիմա ինչու համար հրեաներին բաժեց այդ կան, իրենց գրաբաշտության համար, իրենց երկրից հանեց դուրս։ Տաճարը, որով հպարտանում էին, ավերվեց ամբողջությամբ, մեջի գաղկարասին ակտորության գնաց, դարան Բաբելոն։ Այդ բոլորը արեց Աստված, որպեսզի իրենք իրենց ձեռքերի գործերին չվստահեն, չասեն, որ այս երկիրը մերն է, Աստված մերն է, դաջարը ունենք մենք, մենք ուրիշ ազգերից այսպես ամբես, և Աստված ասում է, դուք չեք կարող ասում է, գալ այս տանը մեջ իմ արջևը սկենալ, դուք կրաբաշտություն անելով, գողություն անելով, սդություն անելով, չեք կարող գալ և իմ արջևը սկանքնել։ Ուրեմն տարավ խրադի համար Նաբուխոդոնոսորի ձեռքի տակ, որպեսզի խրատվեն, բայց Նաբուխոդոնոսորը այդպես չէր մտածում, ինքը չարություն էր անում, ուզում էր գործանի նրանց։ Դրա համար Աստված ասում է, հատուցում պիտի անեմ։ Դարձյալ, պետք չէ շփոթել հեթանոսների լրությունը ազգերի ժամանակի հետ։ Հրոմեացիս 11:25-ի մեջ ասեց, մինչև հեթանոսների լրությունը լինի։ Ուրեմն հեթանոսների լրությունը հեթանոսների մեջից եկեղեցիի մեջ վերցնելն է, այսինքն եկեղեցիի լրումն է։ Սա տարբեր է, ազգերի ժամանակը տարբեր է, ինչպես որ ասեցինք։ Եվ հեթանոսների լրումը վերաբերում է այն ազգերին, որոնցից պիտի կազմվեր եկեղեցին։ Իսկ մնացած անավատ մասը մնալու են երկրի վրա հրյաների հետ, մինչև եկեղեցին իր լրումին հասնի, ամբողջանա։ Հետո եկեղեցին վեր պիտի փոխադրվի, և հրյաները պիտի կառուցեն իրենց երկիրը, երբ Քրիստոս հայտնվի։ Ուրեմն մինչև Քրիստոսի հայտնվելը իրենք պատերազմներ, շատ դժվարություններ պիտի ունենան։ Հեթանոսների լրումը սկսվեց Պենտեկոստեի օրը, և պիտի վերջանա 7 տարի առաջ նախքան ազգերի ժամանակի ավարտը, այսինքն Քրիստոս պիտի վերադառնա, և 7 տարի առաջ արդեն եկեղեցին պիտի գնա, հետո Քրիստոսի հետ պիտի գա, 7 տարի հետո ազգերի ժամանակ այստեղ պիտի վերջանա, և որ Քրիստոս ձիթենյաց լերը իջնի, ազգերը պիտի վերջանան այլևս այդտեղ։ Ազգերի ժամանակի մասին գրված է Դանիելի գրքում։ Դանիելի գիրքը բարունակում է Նաբուխոդոնոսորի երազը և Դանիելի 4 տեսիլքները ազգերի ժամանակի մասին։ Այս պատկերին ծանոթ եք դուք, երկար ժամանակ առաջ խոսել եմ այդ մասին։ Ուրեմն ազգերի մասին այս արձանի միջոցով ներկայացված է։ Նաբուխոդոնոսորը իր թագավորության 3-րդ տարին երազ տեսավ ու երազը մոռացավ, քանի որ այդ երազը հերավոր ժամանակի համար կարևոր մարգարեություն էր, շատ էր փափակում երազ և նրա մեկնությունը իմանալ, և քանի որ երազները կարող չէին այդ բանը, երազահանները կարող չէին այդ բանը անելու, Աստված Դանիելի միջոցով հայտնեց թագավորին, ինչ որ լինելու էր իրենից հետո։ Թագավորի երազի մեջ տեսած արձանը խորհրդանշում էր աշխարհի թագավորությունները, ազգերի թագավորությունները։ Իրենց պատմական հաջորդականությամբ ազգերի իշխանությունը ներկայացված է հսկա մի մեդալի արձանով,
որի գլուխը ոսկի էր, գուրծքը եւ թևերը արծաթ, մեջքը եւ ազդրերը բղինձ էին, սրունկները երկաթե ու ոտքերի մեկ մասը գավ, այս ամբողջ արծանը. Եվ Նաբուկոդոնոսորը իր երազի մեջ տեսավ, եւ երազն էլ մոռացավ, մեկնություն էլ արդեն ով կարող էր դալ. Բայց Դանիելը Աստծո ողորմությամբ բացահայտեց դա. Աշխարհի թագավորությունների արժե զրկումը ներկայացված է տարբեր մեդալների միջոցով. Արծաթը ուրեմն բաբելական, բարսկական, հունական, հռոմեական կարծրություններն են սրանք, ոսկի գլուխը ասես դու ես, արծաթը, բղինձը եւ երկաթը ոտքերի մեկ մասը գավի հետ երկաթի հետ խառնված, արժե զրկում ներկայացված է տարբեր մեդալների միջոցով. Արծաթը քիչ արժեք ունի, քան ոսկին, բղինձը ավելի քիչ արժեք ունի, քան արծաթը, երկաթը ու գավը ավելի անարժեք են, քան բղինձը. Չորս տարբեր մեդալներով խառնված արծանը ներկայացնում է չորս համաշխարհային գայստրությունները. Չորս համաշխարհային գայստրությունները սկզբից մինչև վերջ. Չորս համաշխարհային գայստրությունները, նրանք հայտնվում են մեկը մյուսին հաջորդելով. Միայն չորս թագավորություններ պիտի հաջորդեն միմյանց, Նաբուկոդոնոսորից մինչև Քրիստոսի երկրորդ կառուցը. Բաբելական, պարսկական, մարած հունական եւ հռոմեական գայստրությունները. Բաբելական, պարսկական, հունական, հռոմեական գայստրությունները. Առաջին թագավորությունը բաբելոնյան գայստրությունն էր, ըստ Նաբուկոդոնոսորի երազի Դանիելի մեկնության. Դու ես այդ ոսկի գլուխը. Դանիել երկրորդ գլուխ 38 համար, երկրորդը բարսից ու մարած թագավորությունն է, Բաղդասարին ուղված խորհրդավոր դեսիլքը ձերքի թաթով պատին գրված, մանե-մանե թեգեղ ու պարսին, ասված կու թագավորությունը դամրեց ու զանիգա վերջացուց։ Նույն գիշեր քաղդեացված Բաղդասար թագավորը սպանվեց և թագավորությունը մարած և դարե թագավորը արավ։ Ուրեմն Բաբելոնից Նաբուկոդոնոսորից հետո իր թորը Բաղդասարը նստավ և դաջարից բերված սպասներով, ոսկե գավաթներով և այլն գինի էին խմում, զվարճանում էին և հանկարծ պատի վրա մի ձեռք երևաց, չէ՞, մի ձեռք։ Իհարկե այդ ձեռքը մի անձնավորություն էր գրում այնտեղ, մի հրեշտակ, բայց միայն ձեռքն էր երևում, մանե-մանե թեգեղ ու պարսին, և շվարով մարդը Բաղդասարը, և Դանիելը մեկնեց։ Նույն գիշեր քաղդեացուց Բաղդասար թագավորը սպանվեց, ու թագավորությունը մարած դարե թագավորը արավ։ Ուրեմն գշրվեցար, համրվեցար, և անարժան գտնվեց և թագավորությունը առնվեց։ Նույն գիշերը Բաղդասարը սպանեցին և վերջացավ իր թագավորությունը, մարած և բարձից թագավորությունները եկան և գրավեցին Բաբելոնը։ Առաջին թագավորությունը այդպես գնաց և երկրորդ թագավորությունը մարած և բարձից թագավորություն էր, դարե թագավորը արավ, երրորդը հունական գայսրություն էր, այծերի քոշը, Դանիելի գրքի մեջ գրված, 8:21-ը, այծերի քոշը մեծ եղջյուրը գար մեջտեղը, հունաց թագավորը, Ալեքսանդր Մեծը, և չորրորդ թագավորությունը, գայսրությունը հռոմեական գայսրությունն է, գալու իշխանին ժողովուրդը քաղաքը և սրբարանը պիտի ավրե, այդ էր հրոմի գայստր դիդոսը, եկավ սրպարանը վարեց, այրեց և տաջարը քարուքան դարին և վերջացավ։ Մենք տեսնում ենք արձանի մեդաղները ցույց են դալիս,
թակավորությունների բնույթը, նրանց ինչպիսին լինելը։ Նաբուկոդոնոսորի իշխանությունը ազգերի վրա բարձրացավ էր, ասում է Դանիել։ Անոր դված մեծությունեն բոլոր ժողովուրդները անոր երեսեն կդողային ու կվախնային։ Երկրորդը ավելի ստորադաս էր, քան առաջինը, միաբեդական էր և ժառանգական ազնվաբեդություն էր։ Թագավորը չէր կարող մի բան փոխել իր գամքովը, բարձից անխախտ օրենքից դուրս։ Սա երևում է Դանիել հետ կատարված դեպքից։ Երրորդը բղնձե թագավորությունն է, հունաս թագավորությունը, բղնձ թագավորությունն է, Ալեքսանդր Մակեդոնացու թագավորությունն էր, կառավարվում էր միաբեդական ռազմական ազնվաբեդությամբ։ Երկաթի չորրորդ թագավորությունը ցույց է տալիս իր կառավարման տեսակը, կայսրերը ընդդրվում էին նաև ունեին սենատը, որը օրենքներ էր որոշում, սխալ գործող սենատորները բադրվում էին ժողովրդի կողմից։ Երկաթը ավելի շուտ փչանալու ենթակա է, քան բղինձը, արծաթը և ոսկին, բայց երկաթը ավելի գարձր և ամուր է, քան թե մյուս մետաղները, և կարող է գոդրել ամեն բան։ Այսպես էր հռոմեական կայսրության իշխանությունը իր երկաթյա օրենքներով։ Բայց արձանը գնալով դառնում էր ավելի թույլ, փխրուն, անգայուն և գարձես մի փոքր հարվածից կարող էր ամբողջ արձանը դաբալվել, չէ՞ որ երկաթ գավի հետ խառնված, այս հսկա մեդաղի արձանը ինչի վրա էր հիմնված, գավի վրա, գավի վրա, ազգերի իշխանության ավարտը, գավի վրա, անգայուն մի վիճակ, այս է մեր ժամանակները հիմա։ Եվ ի վերջո ոտքի թաթը և մատները դառնում են գավ, երկաթի հետ խառնված, մի խոսքով, կառավարությունը գնալով փոխվում էր բացարձակ միաբեդականից ինքնավար ժողովրդավարության, կառավարման մի ձև, որտեղ ժողովուրդն ավելի իրավունք ունի խոսելու, այսինքն դեմոկրատիա։ Այսպես ազգերի իշխանությունը անցնում է գլուխից դեպի ոտքի թաթերը, դառնալով ավելի անհաստատ։ Առաջ թագավորությունը միացյալ էր, երկրորդը դարձավ զույգ, միացյալ էր, երկրորդ դարձավ զույգ, թևերը։ Երրորդը քարյակ, հունականը Ալեքսանդր Մակեդոնացին, երբ որ մեռավ, դրովես նրա իշխանությունը իր չորս գեներալները սկսեցին թագավորել։ Չորրորդը դառնում է տասը, չորրորդը հռոմեական կայսրությունը դառնում է տասը, տասը մադերը։ Արձանը հասնում է իր վախճանին, առանց ձեռքի լեռից կդրված ժայռի միջոցով։ Լեռը Աստծո թագավորությունն է, երկինքի թագավորությունը չեմ ասում, Աստծո թագավորությունն է, կդրված ժայռը Քրիստոսն է։ Չի հարվածում գլխին, մեջքին և այլն, որտեղ է հարվածում ոտքերին։ Քրիստոս գալով հարվածելու է այս աշխարհի իշխանությանը վերս տալու համար։ Արձանը ասում է իր վախճանին, առանց ձեռքի լերից կդրված ժայռը, ժայռի միջոցով, որը հարվածում է արձանի ոտքի թաթերին և գործանում է ամբողջ դարերի ընթացքում սատանայի գառուցած իշխանությունը։ Վերջացավ ամեն բան։ Եվ որ գա, մենք այս վիճակի մեջ ենք հիմա այստեղ, 10 եվրոպական երկիրները խորհրդանշում են 10 մատերը։ Արձանը հարվածող ժայռը երկիրը չի լցնում աստիճանաբար, այլ մեկ հարվածով գործանում է արձանը, ժայռի գործողությունը շնորք չէր, այլ դատաստան։ Ուրեմն ժայռը չի կարող նշանակել քրիստոնեությունը, մարդիկ ասում են,
Դա քրիստոնեությունն է։ Որ եկավ եւ ծիրուցան եղավ, հա, եւ իր թակավորությունը հաստատեց, եւ սա ասում են հոգեոր է, տեսանելի չէ։ Ուրեմն ժայրը չի կարող նշանակել քրիստոնեությունը։ Քրիստոնեության ծավալումը process է աստիճանաբար, բայց սա ժայրերի, այսինքն ազգերի մեգից տաբալելն է, միանգամից։ Ուրեմն ժայրի գործողությունը հանգարձ էր եւ գործանարար դարձյալ գործանումը չեղավ մինչեւ արձանի ոտքերի մադերը ձևավորվեն։ Այսինքն ոտքերը ձևավորվելուց հետո եղավ։ Հիմա այդ process-ի մեջն է արձանի 10 մադերը ոտքերը, որոնք խորհրդանշում են 10 եվրոպական երկրները, process-ի մեջ են սրանք, վերջի օրերի մեջ են, մենք հիմա այդ օրերի մեջ են գաբրում։ Դարձյալ գործանումը չեղավ մինչև արձանի ոտքերի մադերը ձևավորվեն, եւ պատմությունից հայտնի է, երկու ոտքերը ի հայտ չեղան մինչև 364 թվականը։ Երկու ոտքերը արևելյան հռոմեական գայստրությունը եւ արևմտյան հռոմեական գայստրությունը։ Արևմտյանը Հռոմն էր մայրաքաղաքը, արևելյանը Կոստանդինոպոլիսն էր, որից հետո Բյուզանդիան գայստրությունը մեջտեղ եկավ 364 թվականը։ Մենք տեսանք, որ քրիստոնեությունը գամաց-գամաց զորացավ, ազգերի իշխանությունը գամաց-գամաց գնաց, եւ հիմա դեմոկրատի այլևս առաջվա իշխանությունը չմնաց։ Եվ ոտքի 10 մադերը արդեն ձևավորվում են Եվրոմիությունը, եւ ժայրը հարվածեց, այսպես է գրված. Այն թագավորների օրերը, որ են 10 մադերը, այն թագավորների օրերը, երբ Աստված թագավորությունը պիտի հանե, ժայրի թագավորությունն է, որ հարվածեց եւ ամբողջ արձանը դաբալվեց եւ ամառվա գալերի մղեղի պես եղավ, ցիրուցան եղան նրանց, որտեղ լինելն էլ չմնաց, բայց արձանը զարգող հարվածող ժայրը մեծ լերմ եղավ եւ բոլոր երկիրը լցրեց։ Դա քրիստոնեությունը չի, Քրիստոսի դեսանելի երկրավոր թակավորությունն է, որ երկրի վրա պիտի հաստատվի։ Քարը, որ հարվածեց արձանին, պետք է հասկանալ, որպես Քրիստոսը, ինչպես Սուրբ Գրքում գրված է, եւ այլն։ Արձանով խորհրդանշված 4 թակավորությունները նյութական թակավորություններ էին, հետևաբար ժայրի թակավորությունը նույնպես պետք է լինի նյութական եւ դեսանելի, որը հաջորդես նրանց կործանելով եւ դիրելով բոլոր երկրին։ Ժայրի թակավորությունը Քրիստոսի ազարամյա թակավորությունն է, եւ արձանը ազգերի ժամանակի ավարտը, որը չի կարող ավարտվել մինչեւ Քրիստոսի հայտնվելը իր երկրորդ կարստով։ Մինչև Քրիստոսի երկրորդ կարուստը չլինի, Քրիստոս չի կարող թակավորել երկրի վրա։ Հետևաբար, որ ասում են, Քրիստոս վերևից թակավորում է, սխալվում են իրենք։ Հիմա թակավորության շրջանը չի, ինքը պետք է որ գա, ազգերի քանի իշխանությունը գա, Քրիստոս չի կարող երկրի վրա թակավորել։ Այսքանը ժամանակն էլ անցավ, ես էլ արագ-արագ խոսեցի, այնպես որ վարդ Տերոջը, մենք այս բոլորը իմանալով ամուր բրդենք Քրիստոսը, Տերը օրհնի բոլորը դել, ամեն։